Փողփխությունների հարկային օրենսգրքում հիմա արդեն անշարժ գույքի վարչական հանձնած, բայց հարկերից խուսափողները ตุգանքներ կգրեն։ Թեմայի դե մասին են խոսելու՝ տարավարու մեր հյուրը Պետական եկամուտների կոմիտեի վարչարարության և մեթոդաբանության ընդհանցակարգերի վարչության պետնե։ Պարոն Հարությունյան, ինչ ตุգանքների մասին է խոսքը, ինչի՞ çap է ճանաչվել և արդյոք նախնինում չկային նման մեխանիզմներ։ Դեկտեմբերի 1-ից օրենսդրական փոփոխության արձանքում նախատեսվում է, որ օպերատիվ հետաքուսական միջոցառումների արձանքում, եթե вача ֆիզիկական անձը իր անշարժ գույքի վարձակալությանը տվեն եւ վարձակալությունը չի ստացել պետական գրանցում, ապա վարձատուից կգանցվի տուգանք անշարժ գույքի կադաստրային արժեքի 5% չափով, բայց ոչ ավելի 500.000 դրամը։ Մեկ տարվա ընթացքում կրկնվելու դեպքում այդ տուգանքի չափը կլինի անշարժ գույքի կադաստրային արժեքի 10%-ը, բայց ոչ ավելի 1 միլիոն դրամը։ Նշված տուգանքը չի գիրարվում, եթե նշված վարչական գործակալության պետական գրանցում չստանալու դեպքում հարկային մարմինը ներկայաց្វե հայտարարություն անշարժ գույքի վարչականությունից եկամուտներ ստանալու վերաբերյալ կամ նախորդ հաշվետու ժամանակաշրջանում վերաբերող գործարքների մասով հարկային մարմինը ներկայացրեր եկամուտների տարեկան հայտարարություն գիտենք ինչ է կատարվում Հայաստանում գուցե կան մարդիկ, որոնք բնականահանձնել են առանց որևէ դեղ գրանցելու ու որոշեցին, որ պետք է փոխեն վարկագիծը, ինչ պետք է անեն նրանք։ Եկամտային հարկը համանվազած վարսակալական գործարքների դեպքում 10% դրուկաչապ, ըստեղ փոփոխություն չի եղել, նույն 10%-ը դեկտեմբերի 1-ից չառնակվում է մնալ։ Քաղաքացիները առաջնային պետք է դիմեն դի, դի, կադաստրի կոմիտեի աշխարհագրական հարցակալության գործարկները պետական գրանցում ստանալու համար։ Եթե չեն դիմեմ պետական գրանցում ստանալու համար, կարող են մտնել հարկային մարմնի սպասարկման սրահներ, հարկային մարմնի համանված ձևով հայտարարություն ներկայացնել եւ այդ դեպքում այս դոկանտները չեն ղիրարվի։ Այսինքն որնովքեր նախկինում օրենքի ժողանակում աշխատում էին, ուզաբով շարունակելու նախք են աշխատել իրացմոտման չի փոխվել։ Իրացմոտ փոփոխություն չի եղել, որովհետեւ Իրենք եկամտային հարկը վճարել են նույն 10% դուրսաճափով շանակելու են այդ նույն 10% դուրսաճափով վճարել։ Հաշվի առնելով քաղաքացիների հարցադրումներ, որոնք փորձեց ուսումնասիրել, ինչ որ հատուկ դիտելիքներ պահանջվում են այդ ցընթացների մեջ մտնելու համար։ Հայտարարությունը օրինակ երբ պետք է ներկայացնեն։ Հայտարարությունը աշխարհ գույքի վարչակալության ցորձ արքել լինելու դեպքում 5 աշխատանքային օրվա ընթացքում են ներկայացնում, երկու մտենան հարկային մալումի սպասարկման սրահներ, աշխատակիցները իրաց ողորթեն, օգնեն։ Հայտարության ձևում շատ ճարզ է, նշում են, որ իրանք որ հաճախի եմ գտնվող անշարժ գույքն ունեն վարձակալության տալու, ի՞նչ գումարով են վարձակալության տալու եւ եթե տեղյակ են վարձակալության դաթերեսման մասին, նաեւ կարող են նշել վարձակալության դաթերեսման օրը։ Եվ իրենց անձնական տվյալների մասով այդ հայտարությունը լրացնում, որոնք իրանք դիտաբետում են։ Դե ճարզ է, որ պետք է արդեն մարտիկ ունենա նաեւ ՀՎՀ այս պարագայում իր բացելու մեխանիզմը շատ դժվար է, թե շատ արագ գործ ընդհաց է, իրենք անընդհատ հաստատող փաստաթղթով մոդելում են արկվճարողների սպասարկման սրա, շատ կար ժամանակում իրաց դրամադրում է ՀՎ-ն, ՀՎ-ն պարտադիր է այն պայմանով որ էլեկտրոնային համակարգովը հարկային հաշվետուներ ներկայացնում, ՀՎ ունենալու դեպքում է միան հնարավոր է այդ համակարգը մտցնել եւ հաշվարկ հաշվետուները ներկայացնում։ Այսինքն մարդիկ իրենք են ներկայացնում հաշվարկները։ Այո իրենց ինքնահայտարարման միջոցով իրանց եկամուտների մասին հաշվարկ հայտարարագրել կներկաստեն։ Լավ, ինչպես է բացահայտելու Պեկը նրանց, ովքեր այդպես էլ չեն ուսումնընթանում խաղի կանոնները։ Բացահայտումը օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակներում լինելու Պեկին հասանելի տեղեկատվությունների կամ 3-րդ անձից հասանելի տեղեկատվությունների հիման վրա է բացահայտումը կատարվելու։ Շնորհակալ եմ, պարոն Հարություն։ Շնորհակալություն։